Yamko, Yegese Arka Yutyunko, Yeritsin, Kamko, Borbes, Sergina Severvi, Ez Hatsmer, Hanabasor, Dur Mez Aysor, Yevto, Mezes Bardismer, Borbes, Yevmekto, Merot, Bardabanats, Yeminaniras Mezi, Portsutyun, Aypergias, Mezi, Charen, Sikoy Arka Yutyun, Yevzorutyun, Yepark, Avidianas, Avidenins, Amen, Իմաստություն օր Իսուս ուր մեզ իմաստություն սպարի սորել եւ խոսել եւ փորձել առաջիկո ամենայն ժամ միջար քորտոց իբանից եւ իգործոց բրյաս մեզ եւ օրմիա քորրածոց եւ մեզ ամեն մեր աղոտ կշարնագենք 16-րդ ծամուսով աղոտ վստահության բաբանեզ իսով ասված կեզի աբավինացեմ Դիրոջսի տունես դերս կես մեզ ատ ուրիշ ուրախություն չունիմ։ Ինչ փարահեղ են երկրի վրա սուրբերը, ամբողջ պապակը սե անոնց հետ լալ։ Բազմաթիվ ծավերով պիտի հարվածվին անոնք, որոնք ուրիշ ասվածներու ետևե կվազեն։ Բայց ես զոհերու արյուն պիտի չնձայեմ անոնց անունն իսկ բերանս պիտի չառնեմ։ Դեր տունես իմ ժառանգությունս ինձի վիճակված բաժինը։ Եվ իմ բաժինս տուն պիտի դաս ինձի։ Ելիե իրավապ շնորհ որզիս խնդությամբ կլեցնե Գորտապանեմ դերը որ իր խորհրդով գարաշնորտեսիս նույնիսկ քիշերը զիս կխրած Միշտ դերը իմ թիմածս ներկա ունիմ երբ անիկա իմ գողքիս է ոչինչ կրնազի սասանեցնել ճանաչում ենք։ Եկեք այս փափակը նաև մեզ մեր յուրաքանչյուրին ըլլա դիրոջ ներկայության մեջ այդ երջանկություն ունենալու եւ մանավանդ այս ավագ շաբթվա առաջի օրվան ասով օրնությունը խնդրենք ասելով Ooh.
Ամենազորացված Փառք եւ փողություն քեզի կբարավորենք ու սուրբ անունդ։ Եւ փառք ունենք քեզի քո այրական սիրուդ եւ հոգածությանդ համար։ Փառք ունենք քեզի, որ մեր կյանքերը գլեցնես անդիվ, որ սակայն այդ բոլորը դեսնելու եւ հասկանալու համար աչք է պետք եւ միտք։ Ուստի մեր աղոտ խնդրանքն է, որ փանաս մեր աչքերը, որպեսզի տեսնենք ու դված բարիքներդ, փանաս մեր մտքերը, որպեսզի հասկանանք, որ թուն ես այդ բարիքներու յեդին եղող, այն Աստվածը, որ իր հայրական սիրովը եւ հոգածությամբ կգնայի մեզ մեր յուրաքանչյուր։ Փառք ունենք քեզի նաեւ այսօրվան համար։ Այսօր ինչ որ բադայեցա մեր կյանքի մեջ։ Աչողություն, ցախողություն։ Ինչ որ բադայեցա, այդ բոլորին համար շնորհակալություն գայտնենք քեզի։ Բայց նաև կխնդրենք, որ իմաստություն դաս, որպեսզի մենք կարենանք հասկանալ, թե այդ բոլորը ինչու բադայեցա։ Այդ բոլորի մեջ կարենանք տեսնել քո կամքդ։ Որտեղ քո կամքը ուրիշ բան չէ, եթե ոչ մեր ողիներու բրդ։ Անոր ամառալ գավոտենք եւ խնդրենք քեզ մեկ, որ քու ողորմությամբ գտնայիս մեզ մեր յուրաքանչյուրին, ողորմությամբ գտնայիր քավես մեր մեղքերը, ներես մեր հանցանքները, այնինչ որ գադարեցինք խորհուրդով, խոսքով կամ գործով, գամա թե ագամա։ Մանավանդ այս օրերուն մեծ Պապի շրջանի ավարտ ենք արդեն, եւ մնաց մեր առաջ ավագ շաբաթը, դուր մեզի կարողությունը, դուր մեզի համբերությունը, դուր մեզի շնորհքը, որ քու միազնիդ մեր բրջին Հիսուս Քրիստոսի հետ բարձրանան Կողբոտա։ Բարձրանան Կողբոտա եւ իր հետ իջնեն քերեսման։ Այնտեղ քերեսմանելու համար հին մարդը, այնտեղ քերեսմանելու համար այն բոլոր տեսակի հորի նկարակիրները, որ մենք ունենք։ Շնորհակալ ենք, որ երթնավորայր։ Շնորհակալ ենք նաև, որ մեր աղոտները լսեցիր բոլոր այն խնդրանքներուն համար, որոնց բարակաները իրենք մոտեցան լսելու համար, անչափ շնորհակալ եմ Աստծո մեջ, որ լսեց աղոտքս։ Որպեսզի այնտեղ ինգած սև նահատիկը ինա բարար թողի մեջ։
որպեսի կարենա մեկի փոխարեն 30, 60 եւ 100 հավատի դուդա։ Նաեւ գաղութենք բոլոր այն բարականներուն համար, որոնք այսօր չեն այստեղ ֆիզիկապես, ուր որ են, պահեզ իրենք։ Եվ ուզենք որոնք անդադար սուր բանունը կբարավորեն եւ կսեն սուր Տեր Զորութեանց լեցուն են երկինքը եւ երկիրը քո պարտոց այժմեն մինչեւ հատիած ամեն Արի Երեգո ցեզի Մենք այսօր Սամոսներու Սերդողյան շարունակությունը չէ որ պիտի ենենք, այլ ընդհակառակը պիտի ուզեմ ցեզի հետ գիսել Երեկվան Զագազարթի տոնի խորհուրդը եւ հարաճիկա քանի օրերու ավակ շաբթվան խորհուրդը ցեզի հետ պիտի գիսեմ, բայց նախքան այդ բոլորին անցնելը անցնող 40 օրերու ընթացքին անոնք որոնք ներկա եղան հսկումի արարողության Չորեքշաբթի կամ ուրբաթ օրերը այնտեղ սկիզբի շարագամ մգար, որ երթվեր. Զի ասված ընդ մեզ է, ասված մեզ է, ինչ անելան բարակաները, ինչպիսին անելան բարակաները եւ դժվարությունները, ընդհակառակը մեզ պետք չէ հուսահատեցնեն, որովհետեւ զի ասված ընդ մեզ է, ինչ անելան բարակաները, մի փորձենք կամ չփորձենք այս կամ այն ցեւի բաճարապարություններ գտնել, չփորձենք այս կամ այն ցեւի արդարացում գտնել, որովհետև եթե երբեք ինքը խոստացած է, գնշանակե իր խոստումին ճշմարիտ ու հավատարիմ ասվածն է, որ իր տված խոստումը կգադարելագործի կկործացե, ոչ թե բարձրացած խոստ ու դա մեզի վեճ չէ եւ ասված շունչը կսորվեցնե եւ ասված կսե մարդ չէ որ զղջա, մարդ ինքն է որ կզղջա. Եթե որ խոսք ու դա մարդը հանկարծ չի գտնար այդ խոսքը, դված խոսքը գադարել, գզղճա իր դված այդ խոսքը։ Բայց գսե ասված մարդ չէ որ զղճա։ Բայց նաև ասված գզղճա երբ եւ ինչ արիթով։ Գզղճա երբ որ գտեսնե մարդուս անգումը, երբ որ գտեսնե մարդուս գործանումը, եւ այս բարակային ասված գզղճա կնշանակի ասված ցավ գսկա։ Ասված գցավի տեսնելով մարդուն անգումը։ Որտեւ Եզեկելի մարգարեության մեջ ինչ պիտի ասեր ասված. Ես մեղավորին մահը չեմ ուզեր, անոր թարց եւ բրբությունը ուզեմ ես։ Ուրեմն գնշագի ասված այս սպասման վիճակի մեջ է մեզ յուրականչում։ Եվ ադորաբանալ երբ որ շարականի ճամփո ասվածաշունչի հատվածներու ճամփո գուկա մեզ վստահեցնելու ինչպիսին ալլան պայմանները ասված մեզի հետ է, բայց բողոս արակել ուրիշ փանալի մու գուտա այդ բոլորը հասկանալու համար։ Ինչն է որ ասված մեզի հետ է։ Եվ ինչն է որ մենք պետք չէ վախնանք, ինչ ալլան պայմանները։ Ոսարակյալը գսե Քրիստոսի սերն է որ դեղ կդա ձեր յանքի մեջ։ Եվ որ գսե Քրիստոսի սերը կա մեր յանքի մեջ, եւ որ Քրիստոսի ներկայությունը կա գսե մեր յանքի մեջ, ով գրնա մեզի հակարակել։ Ոչ ոք, ոչ հուրը, ոչ սուրը, ոչ մահը, ոչ փորձությունները, ոչ չարը, ովևէ մեկը չի գրնա մեզի հակարակել։ Ոչ թե որ մենք շատ մեծ մեգն ենք, ոչ։ Ընդհակառակը։ Ընդհակառակը ցոսարակյալը գսե։ Եվ որ ասում է, երբ խոսության մեջ է, խնդրանքներ ունի, ասված ինչ կբարձան ցոսի։ Գսե քու դդարությանդ մեջ է, որ իմ փառքս կերևի։ Մեր դդարության մեջ է, որ ասու փառքը կերևի։ Խորքի մեջ մենք համը չենք։ Մենք համն ենք Քրիստոսով են։ Մենք համն ենք Աստծո փառքով են։ Խորքի մեջ մենք համը չենք։ Նայեք մեկատ մենք մեզ։ Չգիտենք մեր անցյալի նկարները, չգիտենք։ Մենք մեզ նայենք հայերի մեջ։ Ինչ էին, ուր հասան։ Ինչ քերեցություն
ունեինք, այսօր ինչ ունենք? Որ գնահատի որ դիմեջ մամա ունի։ Բայց ինչ որ ենք, առաքյալը գսե Քրիստոսով է։ Եվ երբ որ Քրիստոսի սերը դեղ կդած է, ով կգնա ինձ հաղարակի։ Մանավանդ երբ որ ինք խոստացած է, ես ձեզի հետ եմ, մինչև աշխարհի վաղճանը։ Ոչ թե այսօր ձեզի դեմ վաղը գրնալը, չեմ գիտեմ, տեսնեմ, գործերս ինչպես կտասարվի, չէ՞։ Ես այսօր ձեզի հետ եմ, վաղը ձեզի հետ եմ, մինչև աշխարհի գադարածը, մինչև աշխարհի վաղճանը ձեզի հետ եմ։ Եվ ադորը մեր աշակերտները վաղը, երբ որ վերջի շրջանն է այլևս, նախքան իր խաչելությունը, նախքան իր սերպականությունը, երբ որ խոսեցավ Քրիստոս դարձյալ իր մահվան մասին, աշակերտները շփոթեցան, աշակերտները քիչ դրտմեցան, երբ Քրիստոս դառնալով իր սերենց, ինչու՞ ձեր հոգիները գխրովին, եթե հիշեցուց, ասավ երբ որ ձեզ ղրգեցի առաքելության, հարոշչության, ո՞ւմ եք քանի բագաս ունեցաք, աշակերտներսին ո՞չ, եկեսե հիմա ինչու՞ կմտավոր։ Եվ այս օրինակ ինչու՞ էր ես, ո՞տե կամ պայման ուրեն այսօր որոշ մտահոգություն ունի, ուզեն կամ ո՞չ, կամա թե ագամա, որոշ մտահոգություն ունի, եվ որ ավասիկ լսեցիք դեր եղիայեն, որ ասեք եցի մի դիպակվի, եվ որ մենք որոշ մտահոգություններ ունիք, հետո ինչ, եւ քանի մոգիներ մուտքին, երբ որ արդյուն ինչ նորություն, բսի մեծ է նորությունը, ինչ է նորությունը, պիտի դիմավորեն Քրիստոսի արությունը, ատկե ավելի մեծ նորություն, ատկե ավելի մեծ ուրախ լուր, ոտե մյուսները ժամանակավորն են, ոտե մեր քարոշչությունը դեղի հետ կապված չէ, սխա չհասկնակ, բարերուս ելին հստակ պատասխանատու եմ ասածներուս, Աստուծո խոսքին քարոշչությունը դեղի հետ կապված չէ, օքեյ, Աստուծո խոսքին քարոշչությունը ինչպես դիտեսեր Քրիստոս ճիշտ երեկվա դոնին առիթով, զագազարդի առիթով, երբ որ օրինքի ուսուցիչները եկան եւ ինչ ասին իրեն, լրեցուր այս մանուկները, որը դե գաղավագեին Հովսաննա, Հովսաննա, Տիրոջ անունով եկողը օրհնյալը լա, եւ օրինքի ուսուցիչները ինչ ասին, լրեցուր, ինչ ասա Քրիստոս, զգուշ եղեք, եթե այս մանուկները լրեցնեք, քարերը պիտի աղավագեն, զգուշ եղեք, զգուշ եղեք, ոդի բայց դեմ մենք մեր խոսքը չէ որ կքարոզենք կսե Պողոս Արաքյալ, մենք Աստծո խոսքն է որ կքարոզենք կսե Պողոս Արաքյալ, եւ հստակորեն Քրիստոս ինչ կսե, հոն ուր որ երկու երեք հոգիներ իմ անունովս կհավաքվին, այնտեղ ես ներկա եմ, պայմանավ սակայն իր անունով մենք հավաքվին, մենք շատ քեղեցիկ եկեղեցիներ դրնակ ունենալ, սխա չհասկնակ, դարձյալ կսեմ, մենք շատ քեղեցիկ շենքեր դրնակ ունենալ, բազմություն դրնակ ունենալ, բայց այն երբ որ այնտեղ Քրիստոսը ներկա չէ, որո անունով հավաքված ենք մենք, որո անունով հավաքված ենք մենք, եւ Պողոս Արաքյալ գիտեք ինչ կսե, դու որո՞ւ կպատկանիք կսե, որո՞ւ կպատկանիք, Պողոսին, ոչ, Աբողոսին, ոչ, ոդե ոչ Պողոս, ոչ ալ Աբողոս ցեզի համար խաչելա կսե, Հիսուս Քրիստոս ցեզի համար խաչելա կսե, ուրեմն դու որո՞ւ ես որ կպատկանիք, անոր որ ցեզի համար խաչելա, բայց ցավոք սրտի մենք ինչ ունենք, այն դրամատրություն ունի, մենք որ եկեղեցին կպատկանիք, որ եկեղեցին կպատկանիք մենք, կպատկանիք այն եկեղեցին, որ մեզի համար խաչելա, Հիսուս Քրիստոսին, բայց ցավոք սրտի այսօր ինչ է հասկացողությունը, գծավի մսելու, բայց այս է իրականությունը, ասելիքս այն է, որ չմտահոգվինք, չէ՞ մսեր չմտածենք, բայց գսեմ չմտահոգվինք, ինչպես Քրիստոս ինքս օրվեցուց, մի մտահոգվիք վաղվան համար, այսօրվան հոգսը արդեն իրեն համար բավարար, վաղվան հոգսը իրեն համար բավարար, բայց երբ որ ունիմ ամբողջական վստահությունը, զիասված մեզ է, մեզի հետ է, Քրիստոսի սերը մեր մեջ դեղ կտած է, ալ ով կգնա մեզի հակառակել, ոչ ոք, ոչ ոք կգնա մեզի հակառակել, եւ ասկա չեմ ասել հպարտության ընդհակառակը, գսեմ ամենայն խոնարհությամբ, ոդե վերջ-վերջո Քրիստոս գսե, գիտեք ինչ, երբ որ ցեզի հակառակին, գնշանգե ինձի կհակառակին, երբ որ ցեզ գնդունին, գնշանգե ցիս կգնդունին, Քրիստոս հստակորեն գսե, մի ուրախանաք գսե, երբ որ կացիք կարոշչության եւ մարդիկ ցեզ ընդունեցին, չէ, մարդիկ ցեզ ընդունեցին, գնշանգե ցիս ընդունեցին, ոդե վերջ-վերջո դու որո անունով կացիր, դու որո ավիդիսը դալու կացիր, դու որո ներգայացուցիչը որպես կացիր,
Որպես Հիսուս Քրիստոսինը, ուրեմն երբ որ մարդիկ զիս կընդունին, խորքի մեջ զիս չէ որ կընդունին, այլ կընդունին Հիսուս Քրիստոսը։ Երբ որ մարդիկ զիս կմերժեն, գնահատեն Հիսուս Քրիստոսը որ կմերժեն։ Նույնպես այլ յուրաքանչյուրիս վարակային է։ Չգիտեք որ մարդիկ մեզ կընդունին, որովհետև մենք այսպես կամ այնպես ընդհակառակը։ Այլ եթե մարդիկ կընդունին, ուրախանանք, որովհետև այդ ձևով Քրիստոսն է որ կընդունի։ Եվ Քրիստոսը ստակ որ 25-րդ գլուխի մեջ Մատթեոս ավետարանիչին ինչ վիճեր։ Եթե քավատն չուր դվիք, իմ անունովս ինձի դված եղա։ Եթե պատարմը հաց տվիք, ինձի դված եղա։ Եթե մերկը հագցուցիք, ինձի դված եղա։ Փանդարգելը այցելեցիք, ինձի երած եղա։ Եվ աշակերտները ասին, երբ որ ինք այդ բոլորը գեցի։ Քրիստոսը ասի, երբ որ ովը մեկ ունորիք, եւ իմ անունովս սրիք, կնշագե ինձի համար կրած եղա։ Եվ այսկա գիտեք ինչ թեթևություն կուտա ինձի։ Յուրաքանչյուրին թեթևություն կուտա։ Որ չեմ արներ, այսպես անստագանի, չէ։ Ընդհակառակը Դավիթի բարերով գսեմ, համբերությամբ սպասեցի Տիրոջ, եւ անիկա եկավ ինձի օգնության։ Եվ ադորանալ այս բոլոր դաղդուղի մեջ, այս բոլոր իրարանցումի մեջ, ինչ որ այն բարակաները ընդհակառակը միակ մխիթարությունը գա եթե Սուրբ Հոգիի ճամբով, այն է, որ պատրաստվին թիմավորելու համար մեր Բրչին Հիսուս Քրիստոսի հրաշապար հարությունը։ Ուրիշ ոչինչ։ Թող որ ադիկալը մեր միակ մտքի սևերումը, գետրոնացումը, թիմավորը ինչպես պիտի թիմավորենք Քրիստոսի հրաշապար հարությունը, այնպես ինչպես որ թիմավորեցին յուղափեր գիները իրեն։ Եվ ամասիկ մենք կտեսնենք այսօր ինչ, բարակյուրը բաց, 40 օրեր փակ մնաց, ամեն տարի այս է վիճակը, կբացվի, կփակվի, կբացվի, կփակվի, հետո ինչ, ադորամար ամբողջ միտք բանին այն է, որ ասո ողորմության թուրը թող որ բացվի մեր առջև, եւ այդ է նաեւ խորհուրդը թրմփացել, բաց մեզ դե ողորմության թուրը, ովքեր են որպեսի բանամ իրենց համար այդ թուրը, գսե մենք ենք, մեղավորներս ենք, արդարներ չենք մենք։ Բայց գսեք, գիտեք որ գսե այս թուրը միան արդարներու համար է։ Գսե շատ լավ գիտեք որ միան արդարները կմտնեն, բայց նաև մեղավորները կմտնեն ավաշխարությամբ։ Մեղավորները նաև կգրնան մտնեն զղջումով եւ խոստովանությամբ։ Եվ ահավասիկ մենք եկած ենք, ահավասիկ, բաց մեզի ողորմությանը թուրը։ Սիրեներ 40 օրեր փակ է, հիմա բացվեցավ, դարձյալ գալդարի կպակվի, հետո ետ կբացվի։ Ամենակարևորը սակայն ասո ողորմության թուրը թող որ բացվի մեր առջև։ Ոդեմ ահավոր գլա վիճակը վաղվան դոնին հիշատակումի դասը ուսանած, երբ այս անգամ այդ 5 հիմարներուն առաջ փակվեցավ այդ թուրը։ 5 իմաստունները մտան, բայց 5 հիմարները դուրս մնացին, եւ երբ որ թագեցին այդ թուրը, սա ովքեր է, սա մենք ենք, սա գներեք փակե թուրը, չենք մնացել։ Մեր ավոտ գլա, մեր խնդրան գլա, մեր այդ փափակը գլա, որ իրապես մենգան իմաստուն գույսերու նման Պողոս Արաքյալը ասել է, քանի հիմա ժամանակը մեր ցերքն է, մեր հավատքի գանթերը վար պահենք, մեր հավատքի գանթերի մեջ հավելյալ այդ ցետը ունենան։ Եվ ինչպես կարելի այդ ցետը ունենալ, այդ ցետը ինչ է, Սուրբ Հոգիի շնորներն են, ինչպես կարելի այդ բոլորը ունենալ, գսեք խնդրեցեք որպեսի ունենալ, ինչ է մեր այսօր մեր խնդրանքը։ Բնական Իբրեմ մարդը հրառած մեր խնդրանքները ընդհանրապես ինչ են, քորձի աչողություն, առողջություն, չգիտեմ ինչ։ Բայց որքան է մեր խնդրանքը, հոգիի փրկությունը, որքանով է մեր խնդրանքը Սուրբ Հոգիի շնորները, որքանով է մեր խնդրանքը, որ այս գանթերի ցետը հավելյալը լա, որպեսզի հանգար չլա թե, եւ որ փեսան գարձվի թե ուշացած է գալու, եւ երբ որ արթնանք զինքը դիմավորելու համար, բավարար ցետ չունենանք հանգարց այդ գանթերը բարբահելու եւ փեսան դիմավորելու։ Եվ ադոր համար է, որ նաեւ երեկվա ամբողջ խորհուրդը, ցագազարտի խորհուրդը, պատմությունները, որ եթե երբեք ներկա եղանք պատարագին երեք, եւ աստվածաշնչական ընթերցումին եթե ականջ տվինք ուշադրությամբ, այնտեղ քանի որ թեփքեր մեզի պատմվեցան։ Եւ Ղազարոսի հարութենեն ամիջավես հետո գսե, Քրիստոս դեպի Երուսաղեմ գուվի։ Եվ ճամփու ընթացքին երկու գույրեր կհանդիպի։ Եվ գաղավագեն ասելու համար Դավիթի որդի ողորմե մեզի։ Գանք կարնե Քրիստոս, գսե ինչ կուզեք, գսե գուզեմ որ մեզ, գուզեք որ մեր աչքերը բացվին։
Ներկաները այնտեղ կարկիլ են, մի որակ, մի աղավաղեք։ Հիմա մենք ուրիշ դեղ երթանք կարծեք, կան կարդը Քրիստոս, կան չէ, ինչ կուզեք որոն են ծեզյան։ Սե մեր աչկերը տողոր պացվին։ Եվ աչկերը կպացվին, դու բժշկվին։ Եվ անոնք կսկսին անոր հետ շարնագելու ճամպան։ Եվ աշակերտները կղրգե, որպեսի իրեն համար պերեն իշուավանակը։ Եվ անոնց վրա նստելով մտնե հաղթական մուտ Երուսաղեմ։ Որ մեդո գերտա դաճար մակրակ որձելու, բատահական են ասում, թեպքեր են, իրարահաչոր թեպքեր են, բայց խորուրդ մգա, ներքին խորուրդ մգա այս բոլորի մեջ։ Երբ է որ գրնանք աղաղագել և ասել, ով սաննա օրդնյալը լա ան, որ դիրոջ անունով ունքա, միայն ան, որուն աչկերը պացված է։ Ուրիշներ ալգային այնդեղ, ներգա էին, այս իրենք չգրցան աղաղագել ասելու համար ով սաննա օրդնյալը լա ան, որ դիրոջ անունով ունքա։ Ընդհակառակը հագաճարեցին, թշկոհեցան ասելու համար լրեցու։ Ուրեմն պետք է որ նախ մեր աչքերը բացվին սիրելիները, որպես մենք կարենանք տեսնել ով է եկողը։ Եվ որ մեր աչքերը բաց չեն, հոգիի աչքերը բաց չեն, այս սովորական աչքերը բարձ մարդ մնե, որ կտեսնե։ Եվ այնտեղ ներկաներ են ոմանք բարձ մարդը տեսան։ Այնտեղ ներկաներ են ոմանք բարձ Մարիամի և Հոսեփի զավակը տեսան։ Հույսնը տեսան, ադաղձակործը տեսան։ Չգրցան տեսնել Աստուծո որդին։ Չգրցան տեսնել այն խոնար արքան տակավորը, որ Իշու ավանակի վրա նստած։ Իրենք չգրցան տեսնել մարգարեական այն բոլոր խոստումները, որ դրված էր անցյալին։ Իրենք չգրցան տեսնել։ Ինչու չգրցան տեսնել։ Մենք հաճախ հարց կուտանք, հրյաները կամ հրյա ղեկավարները, փարիսեցիները, օրենքի ուսուցիչները, ինչու չգրցան հասկանալ, թե ով է Հիսուսը։ Ուդեվ ոսարակյալ գսել, բույրեր են։ Անոնց աչքի առաջը շղարջ է իջած, ինչպես որ Մովսեսի թեմքին էր շղարջ իջած, եւ ժողովուրդը չգրցավ տեսնել այդ թեմքի պայքը։ Այսօր մենք հաճախ հարց կուտանք, մենք ինչու չենք կրնար տեսնել։ Ուրեմն կնշանի ականին բույրեր ենք։ Անոր համար է պետք է որ բացվին նաեւ մեր աչքերը, պետք է բացվին մեր աչքերը։ Այդեւ որ խնդրեցին, այսօր մենք ինչ կխնդրենք։ Մենք էլ խնդրենք, թող բացվին մեր աչքերը։ Իսկ չէ, չփարտասո, մեր աչքերը լավ են, որ բայց բաժնի աչքերը լավ են, ֆիզիկական աչքերը լավ են, միգուցե քիչ մնալ ակնոցով լավ են, առանց ակնոցի ընդհարավես։ Եվ այն է, որ ամբողջ մեր խնդրանքը, եւ բադունները, որքան աստվածաշնչական բադունները կան, որքան բադուններ են, թեպքեր են, որոնք արձանագրված են, բայց նաեւ հիշեցումներ են այսօր մեզ մեր յուրաքանչյուրին։ Այսօր մենք ինչպես կապենք մեր հավատքի կյանքը։ Ցավոք սրտի ինչպես կապրինք, մագերեսային կապրինք այսօր։ Այսօր ցեվական է մեր հավատքը, գներեք արդարությանս։ Չունինք այդ խորքը, հավատքի խորքը չունինք։ Այն իմ բարակած չէր մեր մեր, հոսը լայրի իմ հարազատս չէր մեր մեր, հոսը, բայց ինչ կսե Քրիստոս իր աշակերտներին։ Երթամ կսե իմ բարեկամը սիրելի Ղազարոսը արթնցնեմ, արթնցնեմ։ Աշակերտները գսի արդեն քնածած են, եկա արթնա։ Չէ գսի ցերկիցած քնածածի մասին չէ։ Բոլորը նշանակի է քրիստոնյա հավատացյալի նման։ Մահը չէ, մահ, այլ քնանանն է։ Քնանան է։ Եվ ով ցես մենք գվախնանք հիշերը քնանալու։ Շատեր կան գվախնան, չեն ուզեր քնանալ, անորա լույսը միացած կբանեն։ Չեն ուզեր քունի անձին, որ հանգար չգլա, թե ինչ պատահի։ Բայց չէ ընդհակառակը, ընդհակառակը։ Ո՞վ կվախնանք։ Եվ ինչու պետք է վախնանք կնանալ են։ Նույնպես այն մահ հասկացողությունը, երբ որ ունինք այդ հարության հույսը, երբ որ ունինք այս Սամոսը, 16-րդ Սամոսը, ինչպես կսված Քրիստոսի մասին, նույնպես նաև մեզ մեր յուրաքանչյուրի մասին, ահա թե ինչու սիրտս ուրախ է, հոգիս ծնծության մեջ է, որովհետև գիտեմ, գիտեմ, վստահ եմ, որ Ծառայիդ մարմինը պիտի չծկես մերեններով աշխարհի մեջ։ Այո, միգուցե ֆիզիկապես փդություն տեսնեն, բայց երբ որ ժամանակը կա, իր երկրորդ կառուստով իր փառքովը պիտի չծկես Ծառայիդ մերեններով աշխարհի մեջ, այլանուն հարություն պիտի տաս։ Եվ հիմա գսե Բոսարակյան, մահ ուր է քո հայտոցը, ուր է քո հաղթանակը։ Կլանվեցավ,
ինչ կվախնան մայրը ադե որ քիչաճ ոս արակալ մի դիսեր մենք ինչ են մինի վախնան ինչու պետք է որ վախնան մայրը հարություն կա եթե ամենա ահամոր վիճակ այդ մահն է ինչու մի դիվախնան մայրը եւ որ ահավասի գարաչի գուդուղը երեխայրը Հիսուս Քրիստոս հարություն արավ Իբրև օրինակ այնպես ինչպես կսե ոս արակել առաջին մարդով Աթամով մահը աշխարհ մտա եւ երկրորդ Աթամով կյանքը եւ երբ որ Քրիստոս եկավ եկա կսե ես որպեսի կյանք ունենակ եւ առավել կյանք ունենակ եթե այս չէ կսե ոս արակել մեր հավատքը գներեք կսե ասելուս իզուր է մեր կարոզությունը իզուր է նա այս հավատքը Եթե ճունին հավատք հանդիա, ապա մենք ինչ կդոնախում ենք։ Ինչ կդոնախում ենք։ Բարձրավես ասելու Քրիստոս հարյավի մերելուց հետո ինչ, արդեն հարյա մերսելու չի սпасել։ Ինչ կդոնախում ենք։ Հավ գնախա։ Ինչ կդոնախում ենք։ Չորեք։ Անորամար է որ նաև Քրիստոսի հավատացյալը մնայուն է իրեն համար հարության հասկացողությունը։ Մնայուն է Դարվամը մեջ ամբողջ ամսվամը մեջ տեղավորված երևույթը չէ։ Անորոման ամեն գիրակ երբ որ մենք պատարակի ներկա գնանք, այդ պատարակի խորհրդի մեջ ինչ կա, հարության է, հարության գիրակի է։ Դիրոջ օր է, Քիրյակի է։ Դիրոջ դերունի օր է այդ օրը։ Որտեղ հարության հասկացողությունը ամենօրյա քաղաքարախոսություն պետք է լինի Քրիստոսի հավատացյալին համար։ Մեկ անգամվան երևույթը չէ։ 12 ամիսներով վրա դարձված մեուգես ամսվան մը ժամանակ հատված մը չէ։ Եվ այսօր մենք հարությունը կդոնենք, քիչ մնա քանի օրեր կշնորհավորենք, հետո ի՞նչ։ Հետո կվերադառնանք մեր սովորականին։ Այս որքանով մեր ջանքերը լեցուն են այդ փափակով եւ այդ ցանկությամբ։ Եվ ի՞նչ կսես Սամոսի վերջավորության։ Քեզի է տլալը հավետ երջանկություն է։ Այսօր մենք սիրելներ այս կամ այն ձևի երջանկություն կգտնենք ասենցես։ Կորզի մեջ հաջողություն կգտնենք, քիչ մի երջանկություն կա, ամուսնական ցանկի մեջ հաջողություն կգտնենք, երջանկություն կա, ինչ գիտեմ, ինչ ծրագիրներում մեջ հաջողություն կգտնենք, երջանկություն կա, բայց եկեք ունես այդ բոլոր երջանկությունները ժամանակավոր են։ Պապը բադահի եւ այդ երջանկությունը դարձնի մեզ։ Այդ ուրախությունը դարձնի կարծեք մեզ։ Թեպնը կբադահի, փամը կլսենք։ Եվ գահապշտակվի կողիմը ես ուքա եւ գառնեմ ես մեն։ Եվ ադոր համար մսեր Քրիստոս, ցեր քանցեր ուր բայց։ Բայցեք այնպիսի դերիմը մեջ, ուր ոչ քողը գրնա մոտենա, ոչ ցեցը, ոչ ապականությունը։ Եվ որ քանցի մասին։ Քանցը ուրախությունը, երջանկությունը, որ ոչ գճափի, ոչ գգշրվի, ոչ այլ գսահմանափակվի։ Եվ այդ ադիկային չոպը դայանանս է, ու կեզի հետ ըլալը հավետ երջանկություն է։ Մենք այսօր ուրախանանք, երբ որ բարեկամներու հետ ենք, մդերի մի հարազատի հետ է ժամանակ կանցնենք, ուրախություն է մեզ, ինչու չէ։ Բայց որքան առավել եւս ուրախություն է, Սամոս երկուս է, կեզի հետ ըլալը։ Այո, միգուցե այսօր քիչ մը դառնանք դեպի մեզի, ինչպես գրնալալ Աստծո հետ ըլալը։ Ինչպես ինքը մեզ հետ, մենք իր հետ։ Եվ Քրիստոս նույն բացառությունը կդառնայ իր աշակերտներուն։ Իմ մեջս երեք, ես ձեր մեջն եմ, ինչպես ես եմ հայրը մեկ եք, դուք իրարու հետ մեկ եղեք, քիչ մը կարծեք ասեք, դառնաք դեր աս բացառությունը։ Այո, որովհետև մարդկային միտքը գտնակ չեմ կրնել այս բոլորը։ Որովհետև այնպիսի բաներ են, որոնք աստվածայինն են։ Եվ սակայն այս աստվածայինը լալով հանդերձ, Դեռ մեզի միջոցը հասկանալու ինչներ Սուրբ Օքին։ Ցեզի դիտ ղրգեմ Սուրբ Օքին, մախիտարիչը, որպեսզի ցես սորվեցնե։ Ինչն է ցեզի առաջեշտ։ Ինչն է ցեզի պետք։ Եվ ադուր համար ինչ է մեր ընտանքները, եւ որ մենք կներկայացնենք Աստծո։ Դուր մեզի Սուրբ Օքին։ Դու ինչես ինքդ խոստացար եւ ղրգեցիր արաքյալներուն եւ որանով վերնադան մեջ էին։ Անոնք չի հասկացան միջայլից։ Անոնց համար դժվար էր հասկանալ։ Ոդի բանոնք ամենը մարդիկ էին։
Արավել համը չունեին, ոչ ալ ունեցան։ Միակ արավելությունը այն է, որ ունեցան սուրբոգին։ Իրենց դրվեցավ սուրբոգին, սուրբոգի շնորհները։ Այլևս մեզ նման մարդիկ էին, մահկանացու, սուպեր հիրո մարդիկ չէին, բարձ սովորական մարդիկ էին։ Մեկը ծկնոլս, ուրիշ մաքսավոր, ուրիշ մը բժիշկ, իրենց կարողության չափով։ Բայց իրենց դրվեցավ սուրբոգին, որպեսզի փաստատրեր այդ բոլորին խորքը։ Եվ այնանեն իրենք այնպիսի հանցնարությամբ կացին ավետելու, Ոն համար բողոս առակյալը կսել, վայ ինձի, եթե չկարոզեմ, վայ ինձի, վայ ինձի այդ իմ ամբողջ տեսածներուս վայելքը, ինչ որ ինձի ցույց տրվեցա, այդ բոլորի մասին չվկայեմ, որովհետև այդ բոլորը ցույց տրվեցան ոչ թե միայն իսեր բողոսին, այլ այդ բոլորը ցույց տրվեցան որպեսզի նաև վկայե այդ Որդև արդեն բողոս այդ վայելք ունեցավ, բայց նաև իրեն դրվեցավ այդ վայելքը, որպես ինքնապ վգան թարնա։ Եվ ինչ կսե Քրիստոս, ով որ զիս մարդուց արջեմ պգայել, ես ար որս արջեմ պնի պգայել, որ անեկա ինձի աշակել։ Այսով որքանով կվգայենք, թե Քրիստոս մեզի հետ է, որքանով կվգայենք, որ Քրիստոս մեզ մեր մեղքերեն քավություն, թողություն շնորեց մեր մեղքերեն։ Որպեսի նաև, որդև բողոս առակյալը կսի անցյալի մենք ացեզի վես էինք, մենք ալ մեղքի մեջ էինք, չկարծեք, որ մենք շատ մաքուր էինք, չկարծեք, որ մենք ամմեղ էինք, չէ, որդև ասվաշին չէ շատ ստակ կսե, բոլորն ալ մեղքի տակ ինա, բոլորն ալ մեղավոր են, չկա մեկի արդար, մեկ հոգի չկա, որպեսի իրավես արսու առաջ արդարանա, չկա, Բայց գուկա եմ կսե բողոս առակյալ, բոլոր նույնն էինք, եթե հիմա դարբերենք, Քրիստոսով դարբերենք, եվ եթե ապար մեր ալ պապակը նենք կսե, որ թուգալ Քրիստոսը ճանչնակ, պապակը սե կսե, որ թուգալ Քրիստոսը ճանչնակ, եվ ատոր համար հարության այդ թեպքը ինչու պատահեցա, Քրիստոս չեր գնար սուս ու պուս հարություն առնել և վերջ, Ինչու կերեզմանը բացվեցա, որպես հարություն առներ, չէ, կերեզմանի մուտքի թրված քարը պես է կլորվեցան, որպես է աշակերտեր իրենք ներս մտնային իրենց աչքերով տեսնեին, այն դեղ, որ թապուր է, միայն վարշամակը գա, և այն լատը, պատանքը, որ պատանքված էր Քրիստոս, իրենք իրենց աչքերով տեսնելու համար թուրը բացվեցավ, ժայրը կլորվեցավ մուտքի թրված, ոչ թե կլորվեցավ, որպես ինքը դուրս ելներ, ինքը արդեն հարություն առած էր, Այլ այդ բոլորը կատարվեցա, որպես աշակերտները ներս մտնեին։ Եվ անոր համար եկան գիները սին ուր է, սա ինչ կփնտրե։ Հրեշակը սա ինչ կփնտրե։ Սինազովրեցի Իսուսը, ոս թաղեցին իրե, կամ առաջի օրը։ Ես ուր է, ինչու գենտանիտ մերել ներուն է չկփնտրե։ Հոսկը կվերապերին այն մեզի, մենք ալ ուր կփնտրենք կյանքը։ Մենք գյանքը պտրենք, այնքան աջելի է գյանքը, սիրելի է գյանքը, ոյ մենք միրիչ ուզեց ծերք է դալ գյանք ոչվացը, բայց ուր է, որ կպտրենք այդ գյանքը, և ինչ է այդ գյանքը հավասար է, ինչ է, դարիներն է, որ մենք կավրինք, 50 Եվ ադոր համար հրեշտակը գսե, գյանքը ուր կպտրեք դու, ինչու գենթանին, գյանքը մերեններու մեջ կպտրեք, ոչ չէ հարությունանը, չէ սարձեզի, ինչը սարձեզի, ինչ պատմեցեզի, թե չէ պատմեց ծերխելքերը հոնչեին, ուրիշ պանովը սպահված Այս մեր խելքերը ուր են, ինչով զբաղ, չէ որ ասա պիտի խաչվի, պիտի չարճարվի, պիտի ծերպագալվի, պիտի ձեցվի, անարկվի, պիտի թաղեն, հայց երորդ օրը հարություն իրան։ Այս հավատքով լիցվինք, մանավանդ այսօրվան աշխարին մեջ,
մանավանդ այսօրվան աշխարհի մեջ։ Որ ժամանակները այնպիսին են, չենք դեր քիչ մեծ ինչ պատահի։ Լսեցիք քանի օրեր առաջ, ուրբաթ Մոսկվայի մեջ։ Բայց դեր մեկ հատ է։ Ադոր նման քանիներ, որ հաճախ լուրերը չեն այլ հայտներ մեզ։ Ինչեր կպատային, լուր չունինք։ Մութ անգույններու մեջ ինչեր կպատային, լուր չունինք։ Ինչ որ լուրերը կհայտնեն աչափը։ Բայց անդի մութ թաղերու մեջ, մութ անգույններու մեջ, դուներու մեջ, ընտանիքներու մեջ ինչեր կպատային, որքանով տեղի արեք։ Անորմա Քրիստոս գսա աղոթեցեք, աղոթեցեք, առանց ցանցանալու աղոթեցեք, աղոթեցեք, որ այս օրերը գարչ լան, աղոթեցեք, աղոթեցեք, մանավանդ աղոթեցեք, պատրաստ եղեք, արթուն եղեք, անոր կարուստի։ Թող Աստված իր ավես այդ շնորհքը դա մեզի, որ մենք այդ յուղապեր գիներու նման բարձրանանք մինչև Կողքուտը, դեսնենք անոր խաչելությունը։ Եվ այսօր մենք Թյուրինգը խոսենք այդ մասին, ասեմ ձեզ անգերց, շատ Թյուրին ասպես կպատմենք, խաչվեցա, բայց բամը պատկերացուցեք 33 տարեկան երիտասարդ, կբժշկեր, կգերագրեր, որոդները կմաքրեր, մենք հաջորդ ասենք, մեր որ փարիքին համար մեզ կդարավեցնի կճանճանի։ Ոս արակել մեզ է, մենք կսի դագավի, ինչ, մենք կանի հոգին էր ու կյանք ուպրդաց, մենք կանի հոգին, կանի հազար հոգին էր կերակրաց, մենք կանի ներուն հարություն դված, սեք պարսաց, հարություն դվով, կա, հակը ծիծաղին կայո, և 33 տարեկան աչքի առաջ կխաչվի, և այնտեղ իր մայրը լրությամբ կտանի այդ բոլորը, լրությամբ կտանի այդ բոլորը։ Փոխանակ հարցեր հարցնելու, գնանք հարցեր հարցնելու, ինչ ու ինչպես, բայց անգերս ասեմ ձեզի, Մարիամի նման լնանք, Մարիամի նման, լրությամբ դիտելու այդ բոլորը։ Եվ Մարգարեյուինը սավ իրեն Մարիամին, եվ որ Հիսուս մանուկը դաջար դարավ նորածինը, ասաք ու սրդեց սուր միտանցնի, պատրաստեց զին։ Եվ Մարիամը այդ բոլորի վրա կմտածեր, կխոգար, կխորհրդածեր, եվ ասում է իմաստություն կխնդրեր, որպես այդ բոլորին իմաստը կարենար հասկանա, որպես այդ բոլոր կարենար տանի։ Եվ ունեցավ ինք այդ հավատ կվստահությունը, որ անոր խաչելությունը վերջակետ մնչել, այլ անոր խաչելությունը պրկություն է, պրկություն է։ Եվ իր միտ կամիչ ավես բերավ Մարիամը, ես այի Մարգարեի ճամպով սված խոսքը, իր վերքերովը մեր վերքերը բուժեց, չսավ ինչու կխաչեն, դղասպամը չրավ, ընդագարակը հրաշակործեց, պժշկեց, ասրավը, այդպեսի պարեր, չը տրդնչաց, չը տրդնչաց։ Եմ մենք այսօր հեվով վերապոխման դոնին արյութով ասվազնադոնը կդոնենք, կտշկոնինք, կսկսինք հարցումներ հարցնելու, եվ կսենք ուր կրվեր է անոր վերապոխումը, ինչ եղեր է, ինչպես եղեր է, եղբայր վազանցնինք բամը վերապոխում է, գարենանք ասվազնա նման, Մարիամի նման, խոնարությամբ և հեզությամբ Աստծո աղախինը ըլլալու, և հարցումներ չհարցնելու, այլ ընտակարակը վստահությամբ սպասելու դիրոջ, որպես անալքա ինձ օգնության։
Բայց այսօր մենք ուզենք քիդնալ, քիդնալ, քիդություն, քիդեմ, քիդեմ, պետք է որ քիդնամ։ Եվ ոս արակյանը գսի ես քուշ երեք, քիդությունը գհբարդացնեմ մարդս, սերն է որ գխոնարեցնեմ մարդս։ Ուրեմն Մարիամ աստվածածին է ինք, սեր ուներ հանդեպ Աստուծո։ Թողորավենցնե մեր մեջ այդ սերը, այդ սերը։ Ինչպես որ արաքյալը գսել։ Աստված նախ ինք մեզ սիրեց, մենք կարենանք նույն սիրովը զինքսել։ Թող այս հարության դոնը, որ պատրաստենինք, թող մեր մեջ ավելցնե այդ սերը, որտեւ կարիք ունիք այդ սերը։ Սերը, որ չի ճանչնար սահման, չի գիտեր։ Սերը, որ իր անձին մասին չի մտածել։ Կորինթացիոն նամակի 13-րդ գզիչի, գտոգա, գհամբերե, գհոժարի, այդպիսի սիրով թիմավորեց Աստվածածինը, եւ որ ավելիսը դրվեցավ իրեն, որ ավազիկ արքանդիտ մեջ պիտի հղանաս տուն եւ հրգիչը պիտի ծնես։ Եվ ինչ պատասխանեց։ Աստծո աղախին նմես, թող իր կամքը կատարի։ Փողանակ հարցումներ արձնեմ, ինչ, ինչպես, ինչու։ Մեր աղոթքը թողնում որ այդ սերը դա մեզի Աստված, իբրև բարքև, իբրև շնորհք։ Իսուս Քրիստոս այդ սերը, Իսուս Քրիստոսն է սերը, թողադիկա դա մեզի, որպես մենք կարենանք այդ սիրովը շարունակել, զինք թիմավորելու համար, ոչ թե հարությունը միայն, դոն որպես, այս զինքը թիմավորենք իր երկրորդ կառուստով, եւ որ իր պարգովը պիտի հայտնվի։ Քրիստոս հարյավ իմ երևոց։ Քրիստոս հարյավ իմ երելոց։ Քրիստոս հարյավ իմ երելոց։ Օրդնյալ է հարություն Քրիստոս։ Աղոթենք։ Ով երդնավոր այր, պարք և կողություն կեզի, կուտված շնորդներութ, կո այրական սիրութ և հոգածությանը թամ։ Մեզ արժանի էր է, ոչ թե քանի օրեր հետո քո միազնիդ մեր կրճին Իսուս Քրիստոսի հարության դոնը տոնախմբելու, այլ մեզ արժանի էր է անոր երկրորդ կառուստը թիմավորելու և արժանի ընլանք երկնքի արքայության ճանաչմանը։ Բավան ամենայնի Քրիստոս աչքո հովանի լիցի վերաբերել, իդվե իմ գիշերի նստիլի տան ինքնալ ի ճանապարհ, ինչել եւ իհարնել զիմի երբեք սասանեցայց եւ օգոր միակ ո արարածոց եւ մեզ բազմամեղածս, ամեն։